Գորիսի տարածաշրջանի ամենամեծ գյուղական համայնքն է Շինուհայրը։ Գյուղատնտեսական աշխատանքների եռուն շրջանն է։ Գյուղի բնակիչներին այգիներում, դաշտերում աշխատելիս կարելի է տեսնել։ Գյուղը ապրիլը տանջման քա։ Գոնե եթե տանան մի հոգի աշխատի միտեղ։ Մի հոգի էլի չայ շաքարի փոխպի, մի հոգի եթե ընտանիքից աշխատի, էլի գյուղացինքը գոյատևի։ Եթե մի օր մի ամսվա մեջ մետոն ամեն օր հյուրկ է, շուկա չքնենք, խանութ չքնենք, մերտան եղածով գյուղի պաներով, էլի յոլա կտանենք։ Բայց դե ասի էս հացացած վիզը տուտրում է, մի ման է տուր, որտեղ ես տապ։ Աշխատատեղ պենան, պենան են, բրա� Հողի մշակի հոգցը ծանր է, խնդիրները շատ են, չարչարվում են, սակայն քիչ եկամուտ են ստանում, դժգոհում են, հողի հետ կռիվ են տալիս, արդյունք չկա։ Հողը տնեսնում ու գումար չկա։ Անասուն են պահում չեն առնում, հողի մշակում եկամուտ չեն վերցնում, այգեն քնում, չկա։ Գյուղատնտեսության զարգացմանը խոչընդոտող ամենալուրջ հարցը շարունակում է մնալ ոռոգման ջրի խնդիրը։ Գյուղացիները սերմը հողն են գցում, հույսը դնում եղանակին, իսկ նման պարագայում տնտեսություն զարգացնելն անհնարին է։ Կնանչին է վեր սերմում, ես բեդրով ջուր ես ածում, ցանում ես վերեն կնանչին տերնը, վերցնես օգտագործես։ Կարտոշկա են ցանում, ժողովուրդը, ասենք թե աշտե խալադերնիկ ու տիրես մի պահ, ուսպե մեզ տինես մեր ատույսնես օգտով, իրեք մեշոք ծանում են, իրեք մեշոք կան, որ ջուր են, իրեք կկան դեմ, ծարավ մարդը կարագործան է, հետ ես պեներ կան էլ է դե, պիտի հետ պետություն ու միջավան։ Վալերի Կասերյանը միակն է գյուղում, ով ջերմոցային տնտեսություն ունի։ Ասում են նախկինում, երբ աշխատում էր գյուղի ռետինե կոշիկի գործարանը, ամբողջ բանջարեղենի իրենք էին մատակարարում։ Գործարանը փակվելուց հետո փակվել են նաև ջերմոցի դռները, մեկ-մեկ կանաչի են ցանում։ Տեղական մթերքը գինչ ունի, ասեք Թուրքիայից, Իրանից, բերում են շատ ցածր գներով, մենք էլ չեք կարող այդ շուկային դիմակայենք։ Խորհրդային տարիներին գազը շատ էժան ա եղել, համարյա ամբողջ ինչ կան եկամուտ եք ստացել, դրա 5-10% մենակ տվել եք գազին ու դրանով ամբողջ բանը փակվել ա, բայց դե այսօրվա պայմաններով ես ամիսը 800-ից մինչև 1 միլիոն դրամ գազի փող ա գնալու։ Վալերի Կասերյանը մի քանի ամիս առաջ կրկին որոշել է ջերմոցային տնտեսությունը զարգացնել, վարունգ է ցանել, նոր է ցանում, քանի որ ջերմոցում ջերուցում չկա, համակարգը կա, բայց գազաֆիկացման հարցը լուծելն է դժվար։ Ձմռանը գործն առավել եկամտաբեր է, սակայն պայմաններ չկան։ Հիմնական իմ պրոբլեմը, մեր պրոբլեմը այսօր մի հատ հովանավոր գտնենք, որպեսզի մոտորապես մի 200 մետր տարածքից գազ քաշենք, որպեսզի այդ ջերուցումը լինի։ Մեկ էլ ասեք, ամեն համակարգը բանը նրի պատրաստա, օրեկան մետր ու կես, 2 մետր փայտագնում, դա էլ մեզ թիվա, ես չեմ կարա այդ ծախսերի տակից դուրս գա։ Ջերմոցում առայժմ ընտանիքի անդամներով են աշխատում, եթե եկամուտ ունենան, նպատակ ունեն տնտեսությունը մեծացնել։